Եվ ես ասում եմ, որ այս տարվա տնտեսական բոլոր բաները, ցուցանիշներ եւ ընդհանրապես ամեն ինչը արվում է իհեճուկս պետական կառավարման համակարգի։ Ես ուղիղ ասում եմ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինչ հաջողություն եւ ձեռբերում մենք այսօր ունենք, մի քիչ ամբողջը 100% իհեճուկս պետական կառավարման համակարգի։ Իհեճուկս որտեվ խոսա վարչապետի կաբինետում կառավարությունում գիտեք ինչ խոսակցություններ են տեղի ունեցել։ Որ ասում են, այդ ցավը տանեմ, ասում են այդ ատկատները, որ փակում եք, դրա արդյունքում մենք այս տարի տնտեսական կոլապս ենք ունենալու, որովհետև կապիտալ ծախսերը ավելի լավ է թեկուզ գնան, ինչ որտեղ գնա, որ փողը պատտվի, բայց գոնե մի արդյունք կունենանք։ Այո, ես ասում եմ, այսօր այս տարվա մեր բոլոր արդյունքները ի հեճուկս պետական կառավարման համակարգի, ի հեճուկս բոլոր նախարարությունների։ Եվ հերիք այս կեղծիքի մեջ մենք անընդհատ գանք սենց բան անենք, անընդհատ ինչ որ բան, սա չի նշանակում, թե այստեղ քննարկված որևէ հարց սխալ հարց է ձևակերպված, սա այդ չի նշանակում։ Ես ասում եմ, ես համաձայն եմ, որ ամեն դեպս ես եմ ասել, որ կոմիտեյում տարեք մի հատ քննարկեք, ես ասացի, որ մի հատ կանդրա, ես ավելի գլոբալ թեմայի մասին է, կներեք չնեղանակ, բայց Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարը էլի տեղի է ունենում ի հեճուկս պետական կառավարման համակարգի, որտեւ ամբողջ իրավապահ համակարգին պետք է ժամանակը, որոշ ժամանակ անց, ժամանակ առ ժամանակ անց ասես, բա ինչ եղավ, բա ինչ եղավ, բա ինչ եղավ, ու պատճառ միշտ կգտնվի, միշտ պատճառ կա։ Այն օր ասացի, իսկ ինչու նրանք սպանեցին արքայազն Համլետին, որիշ պատճառ չլինի, այս պատճառը միշտ էլ կա։ Փորձաքննություն, M1-ը ցուցմունք չի տալիս, M1-ը փախավ, M1-ը չփախավ, M1-ը ուզում է փախնի։ Ի հեճուկս։ Եվ զատ ճշմարտություն է։ Եվ եկեք արձանագրենք, որ ամբողջ պետական համակարգը, այո, հեղափոխությանը դիմադրում է, դիմադրում ամբողջ պետական համակարգը։ Եվ այդ դիմադրությունը ես ջարդելու եմ։ Չկա ուրիշ տարբերակ։ Որովհետև Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինձ անձամբին ձայնա տվել և մեր քաղաքական ուժին ձայնա տվել, որ այս երկրում փոփոխություն տեղի ունենա։ Եվ ոչ թե մենք տարբեր առիթներով անդադար պատտվենք, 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 պատտվենք,